Շատերս յուրականներից բանաստեղծական գրքույկներ են դրել։ Սա դարձել է արհավիրք Հայաստանի համար։ Այն դեպքում, երբ մեր շրջապատող երկրները գործում են, լինելով ցածր մշակույթի տեր, բայց հաջողությունները գրանցում, Հայաստանում բոլորս խոսում ենք։ Խոսում են պատգամավորները, խոսում են կառավարության անդամները, և սա դարձել է մի տեսակ արգելք Հայաստանի ճանապարհը։ Ես այս հարթակի համար շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ իմ գործընկերներին հանդիպելու համար, ուսանողներին տեսնելու համար։ Շատ շնորհակալ եմ այն յաբանող գաղափարների համար, որ այստեղ հնչում են, բայց մենք պիտի աշխատենք։ Եվ եթե պայմանավորվենք, որ մի բառ ասելու համար 5 հատ գործ պիտի անենք, նոր իրավունք ունենանք այդ բառը ասել։ Մենք խոսելու իրավունք այլևս չունենք։ Եթե զրկենք մեզ զարգացման իրավունքից, ամոթ կնպատի։ Ընդամենը մի ամիս առաջ, պարոն Բաբուխանյանի ջանքերով, Հայաստան եկան իմ ռուս գործընկերները։ Ես շատ ուրախ էի հանդիպելու մեկին, ում դասախոսություններով ես համալսարանում նաև արտասահմանյան գրականություն եմ ներկայացնում իմ ուսանողներին։ Շատ լավ հարթակ ստացվեց, մեկ հանդիպում, և կարող էր դա շատ լավ արդյունք տա, որովհետև մենք ծրագրել էինք նաև, քանի որ գրողների վերքումով մենք եղանք Բերձորում, եղանք Աղավնոյում, իրավիճակը տեսանք, ու ես վստահ ասում եմ, մենք ունեինք միջոց Բերձորում ու Աղավնոյում բրկելու։ Բայց մենք վերադարձանք, փորձեցինք մեր ծրագիրը կյանքի կոչել, երբ ես զանգեցի Աղավնոյ, գյուղապետ ասաց, պարոն Աղավնյան, մինչև դուք գաք, մենք արդեն այստեղ չենք լինի։ Այսինքն, մենք ուշացել ենք մեր աշխատանքի մեջ, եթե աշխատեիք, այո, իմ ռուս գործընկերին ես կտանեի Աղավնոյ, մենք այնտեղ հայ-ռուսական մշակութային կենտրոն ստեղծեցինք, Բերձորում ստեղծեցինք, բայց Դավաճան քաղաքական գործիչները, Դավաճան նախարարը մտել և ասել են, որ գազը անջատում ենք, դուրս եք այդ գյուղից, երկ չկար, ժողովրդին ոչ ոք թող չմիրավորի, ոչ ոք իրավունք չունի այսօր խոսել հայ ժողովրդի դեմ, մենք ունենք ընդդիր հասարակություն, ընդդիր ժողովուրդ, պարզապես լավ առաջնորդ չունենք, որ այդ հզոր առյուծին կարողանա ճանապարհ ցույց տալ, սա է մեր խնդիրը։ Եվ ավարտելով իմ խոսքը, պիտի ասեմ հետևյալը, այո, մենք պիտի աշխատենք, մենք պիտի շփվենք մեր ռուս գործընկերների հետ, մենք պիտի հանդիպումներ կազմակերպենք Ադրբեջանի, Թուրքիայի մտավորականների դրողների հետ, պետք չի խորշեն դրանից։ Ես ինքս մասնակցել եմ անգամ Կալիֆոռնիա, Պալո Ալտո, հանդիպեցինք ադրբեջանցի մտավորականների հետ, հենց այդ հանդիպումների ժամանակ էր, որ ծանոթացա ու բարեկամացա մի հրաշալի ադրբեջանցու հետ, Ակրամայլի Սպին, որ ամբողջ ճշմարտությունն ասաց Ադրբեջանի խայտառակ նկարագրի մասին, Ագուլիսի մասին է նրա քարերազներ վեպը, մի հրաշալի տեսակուսով, որ համաշխարհային արժեք ունի, ադրբեջանցի հեղինակ, որտեղ պատմում է, որ Ագուլիսը հիմնել են հայերը, իսկ ադրբեջանցի կերպարներ կան ոչ լոտ անգրագետ այդ վեպի մեջ, բավականի կարծանք այդ վեպի ես կաղական, ինչքան լավ արդյունք կտան ավաշխատանքը, ես ձերքս մեկնեցի Ակրամայլիսի, ձերքը սեղմեցի, որտեղ այո այդ աշխարհում կարող են այդ բարեկամներ, հետ մեր թղթամու բանակում կարող են։ Բայց երբ հանդիպեցի մեր գրողների խմբով հանդիպեցինք Շավարժ Քոչարյանին, խնդրելով, որ շարունակություն ունենա այդ հանդիպումը, պարոն Քոչարյանը սարսափահարացած, պարոն Աբդյան, գիտեք ինչպես է նրան պեզատում, ոչ մի հանդիպում չլինի ԱԳՎ-ի, պիտի լինի։ Ժողովրդական դիվանագիտությունը պահանջում է, որ մենք այդ արդար կողմ հանդիպենք բոլորի հետ, հատկապես կարևոր եմ համարում մեր ռուս գործընկերների հետ հանդիպումը։ Ես շատ ծանր հոգեվիճակի մեջ հայտնվեցի, երբ Ռուսաստանի դեսպանը միավորված ազգերի կազմակերպությունը սոսկալի պատերազմը ներկայացրեց իբրև մի վիճակ, երբ Հայաստանը և Ադրբեջանը քննարկում են կոմունիկացիաների բացման խնդիրը, ամոթ ուղղակի մեր շփումների պակասը հենց մեր դաշնակցի հետ, և Հայաստանի կառավարության այս դավաճանական կեցվածքը մեր դաշնակցի հետ բերեցին, հանգեցին այս իրավիճակին, մենք պատճառները գիտենք, բայց մենք հաշվում ենք, ոչ, ես չեմ հաշվում նաև այս ժամանակի հետ, ոգևոր արժեքների ոչնչացման այս ժամանակի հետ, շատերը խոսում են, որ երիտասարդությունը դիրք չի կարծում, այդպես չի, ես Երևանի պետական համալսարանում ուսանողներ ունեմ, որ հենց հիմա իրենց կարող են տանել ցանկացած բու ու դասախոսել իրեն,
ցանկացած առարկա։ Մակարդակ կա այսօր ուսանողության մեջ։ Մեր ազգի չի կորել եւ գիտնականներ ունեն եւ ակադեմիա ունեն հրաշալի։ Նաեւ լավը գտեն։ Հենց ակադեմիան գտեն հրաշալի մարդկանց եւ ամոթ է որ 30 տարում մեր գործիչներն ու ղեկավարները դարձան ակադեմիայի նախկին ղեկավարությանն վերաբերում քննադատությունս եւ այս պետական համալսարանի ղեկավարությանն վերաբերում քննադատ, որ չկարողացան մի քանի անձանց բարձրացնել բարձրացնել իբրև դերևելի գիտնական ունեն դեր իհարկե ունեն բարձրացեք այդ մարդկանց իբրև խորհրդանիշ ինչպեսի դարձել էր Վիկտոր Համբարձումյանը Հայաստանի համար ես ամաչում եմ այս ժամանակի համար եւ Աստղագետ են բերում Երևանի պետական համալսարան եւ հավաքում են չտեսնելի տեսնան այդ գիտական եկել արտասահմանից աստղագետ։ Իսկ առաջ տարիներ առաջ այդ նույն մարդիկ գալիս էին Հայաստան աշխարհի մեծագույն աստղագետին Վիկտոր Համբարձումյանին տեսնելու համար։ Ինչ պատահեց մեզ։ Լավագույն գրականագետները հայերն են, լավագույն գիտականները հայերն են, լավագույն ուսանողները հայերն են, եւ թող բոլորը իմանան եւ առաջին հերթին գուցե մաքում Ռուսաստանի այդ դանդալոշ ներկայացիչ թող իմանա, որ Հայաստանը սուրբ երկիր է, մենք ուխտ ունենք Աստծո հետ եւ ով որ կանգնես մեր ճանապարհին, պատժվելու է շատ դաժանորեն։